Ով ուրեմն դրսի հետ տեսնում եք, ընտանիքի հարազատները բազմիցս նշել են, որ կա դրսի հետ կապված փաստորեն։ Ես չեմ ցանկանում որևէ շահարկում այդ ուղղությամբ անել։ Եվ ես կարծում եմ, որ առաջին հերթին պետք է կարգ ու կանոն հաստատել սեփական տանը։ Եվ եթե ի վերջո անգամ եթե կա դրսի հետ, դա արվել է տեղացիների, հայերի ձեռքով, հայերի միջոցով է արվել։ Եվ ուրեմն նախ եւ առաջ պետք է գտնվեն այն մարդիկ, ովքեր լինելով Հայաստանից, լինելով Հայաստանի իշխանությունից, միգուցե այդ գործում, այդ հանցագործության, այդ ոճրագործության մեջ ունեն իրենց մեղսակցությունը։ Այ սա որ արվի, արդեն դրանով դրսի ձեռքը կբռնվի, եթե այդպիսին կա։ Ղարաբաղյան կոնֆլիկտի արագ լուծման վրա ազդեցություն ունեցող։ Գիտեք ինչ, բնական է, որ երկրում ներքին անկայունությունը, հատկապես որը առաջանում է նման ոճրագործությունների պատճառով, կարող է ազդեցություն ունենալ բանակցային գործընթացի վրա, Ղարաբաղյան խնդրի կարգավորման վրա, բայց իհարկե մեծ հաշվով Ղարաբաղյան խնդրի չկարգավորման պատճառները շատ ավելի ֆունդամենտալ են։